Կրիստալայն համով ջուր պատմական աղբյուրից։ Պարոն Բեկլարյան, հիշեցի, որ չեք խոսել Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ ձեր հարաբերությունների մասին և կցանկանայի պատասխանեք, արդյոք ինչ-որ տարաձայնություններ կան ՀՀ իշխանությունների հետ, այս ընթացքում ինչ-որ խնդիրներ առնչվել եք այդ առումով։ Այո, իրականում տարաձայնություններ քիչ չեն, տարբեր գործընկերների հետ որոշակի աշխատանքային շփումներ լինում են, հաջողված ծրագրեր լինում են, բայց նաև սկզբունքային տարաձայնություններ են լինում, դա կլինի արտաքին քաղաքական կուրսի հայտարարությունների Արցախին առնչվող մասով, թե տարբեր ծրագրերի մասով, բայց շատ դեպքերում ես դրանք փորձում եմ ներքին աշխատանքային միջավայրում այդ խնդիրները լուծել, քանի որ կարևորում եմ, որ այս ծանր իրավիճակում Արցախի և Հայաստանի Հանրապետությունների կառավարությունները, իշխանությունները արդյունավետ փոխգործակցություն ունենան։ Մյուս կողմից որոշակի տարաձայնություններ, դժգոհություններ ունենում եմ, որոնց մասին միշտ բաց, անկեղծորեն ներկայացնում եմ, մի մասը ազդում եմ, մի մասը չի ազդում, բայց սա արդեն աշխատանքային միջավայրի հարց է, չէի ուզի շատ հրապարակային ներկայացնել, իսկ արտաքին քաղաքական մասով իմ դիրքորոշումները անդադ ես հրապարակային ներկայացրել եմ, որ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը որևէ կասկածի տակ չպետք է դրվի, և նախագահի կողմից, և արտաքին գործերի նախարարության և ազգային ժողովի կողմից բոլոր հայտարարությունները ես կիսում եմ, և ես էլ նույն ձև եմ մտածում, հետևաբար այս տեսանկյունից որևէ հարց չկա, իսկ տարաձայնությունները իհարկե կան, որոշ գործ